ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայլի ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով, դուք գիտեք, որ մենք երկուշաբթին սկսում ենք Հայկ Նահապետյանի հետ, Տիկին Զորաբյանի հետ հաղորդումը ավարտելուց հետո մենք խոսենք պարոն Նահապետյանի հետ, մի փոքր այսպես ասած տեխնիկական հարց է առաջ եկել։ Բարև ձեզ Տիկին Զորաբյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես մենք տեսանք, թե ինչպես հերթական անգամ Նիկոլը փորձեց պղծել եկեղեցական այդ գեղեցիկ ծեսը, արարողությունը, միջոցառումը, 3 ծաղկազարդներ եւ ինքը մտավ Սուրբ Աննա եկեղեցի, միջադեպը հայտնի է, շատ տարածեց, մինչև այս պահը շարունակվում են փակված մնալ այդ տղաները, մեղադրանքը դեռևս առաջադրված չէ, այդ երկու երիտասարդները դպրոցահասակ են, այսինքն ավագ դպրոցում են սովորում իրենք, եւ հիմա ես պիտի կցուցադրենք, թե ինչ տեղի ունեցավ, հետո ինչպես ձերբակալվեցին այս երիտասարդները, ակնհայտ է զույգ եղբայր, հիմա Տիկին Զորաբյանը մանրամասը ամեն ինչ կնկարագրի, թե ինչ տեղի ունեցավ, բայց ակնհայտ է դառնում, որ մերժվածը շարունակում է պնդաճակատությամբ, համառությամբ մտնել այս կամ այնտեղ, ոչ միայն, չգիտեմ, ինքը փողոցում գնում է այստեղ կամ այնտեղ, ինքը շարունակում է պղծել հայ առաքելական եկեղեցին, բայց ժողովուրդը ինչպես տեսակ, գիտեք, իրենք կենտրոնացել են այս երկու երիտասարդների վրա, հետաքրքիր է, ինչի է կենտրոնացել, այնտեղ ուղղակի սենց բան, աղմկոտ վռնդում էին իրենց այդտեղից դուրս։ Հիմա եթե այդպես է, դու պիտի ինչ անես, բոլոր հավատացյալներին, չէ՞, այս էության ձերբակալը, խնդրեմ, այս տեսարանն է նայեք, առաջինը, որ ինչպես են իրեն դուրս հանում, ուղղակի դուրս են հանում այս մարդկանց, խնդրեմ, մերժվածը, ոչ միայն կապիտուլանտը, ոչ միայն դավաճանը, ոչ միայն հողատուն, ոչ միայն թերքահպատակը, այլ բառից բուն իմաստով մերժվածը։ Ես, հիշում եք մեծ եք խոսում, ես պրոբլեմ չունեմ, ես կարող եմ առանց թիկնա, դե 10,000 անգամ քեզ առաջարկեցին, ասա, իմիջայլոց լիանվորդ նկարագրել եւ սլակներով ցույց է տալ, եթե դա ունեք, մի հատ այլ Տիկին Զորաբյան, հա, սա էլ վերևից է, խնդրեմ, բոլորը բղավում են, որ դուրս արի այստեղից, դուրս եկեղեցուց, իմիջայլոց նաեւ հոգեվորականներն են իրեն պաշտպանում, որտեղ ասում են լուր, հանգիստ, եւ այնտեղ շարունակում է էլի պատարակ արարողությունը։ Տեսեք, 4 կողմից բառից բուն իմաստով դուրս են շպրտում եկեղեցուց։ Ինչ ես ուզում հայ առաքելական եկեղեցու։ Մի հատ էլ դա էլ ցուցադրեք, որ ուրեմն, որ իբրև ինքն առաջին ձեռք եւ այնտեղ կոնկրետ ցուցատալիս, որ ինչպես է Նիկոլի հետ եկեղեցի մտած մարդիկ, ինչպես են իրենք հարվածում, իրենք հրվշտում, այո։ Տեսեք, այդ սլակով ցույց է տալիս, տեսեք, սա Նիկոլի մարդիկ են սլակներին, հետևեք խնդրում եմ, այս Նիկոլի մարդիկ են, ովքեր առաջինն էլ բրծել, հրել, հարվածել եւ այդ ամբողջ իրավիճակը ստեղծել։ Մեծ խոսում է, առաջարկում է սրան ու նրան, մի հատ դուք հայտնի քաղաքական գործիչ եք, Տիկին Զորաբյան։ Ես եմ տեսել Տիկին Զորաբյանի հետ Առնվազը ուր էին գնացել Սյունիքի կողմերը եւ Գյումրի։ Ես եմ տեսել, որ ասենք ինչ է տեղի ունենում, չէ, ամեն 3-րդը, 4-րդը մոտենում է եւ նույնը Գառնիկ Դանելյանի հետ եմ գնացել, չգիտեմ առաջնորդները, բայց վստահություն ունեմ, որ հաստատ այդպիսի ընդունելության կարժանանան։ Դե դուրս արի, սա էլ ասեմ եւ խոսքը փոխանցեմ Տիկին Զորաբյանին, Տիկին Զորաբյան ուրեմն այսօր մամուլում գրվեց, որ անմիջապես 3 աշխատակազմի ղեկավարը խորհրդակցություն է հրավիրել եւ իրենք այսպես որոշել էին, որ ինքը պիտի անընդհատ գնա մարդկանց մեջ, ինչ են որոշել են, որ պիտի թիկնազորը կրկնապատկեն եւ որևէ այսպեսի հանկարծակ ինչ որ մի բան չպիտի լինի, համապատրաստի ոչ մի բան չպիտի լինի, նախորոք իդեպ նաեւ կա դա էլ, ես չգիտեմ հասցրեցի թե չէ հայլի Telegram ալիքում դա դրված է, որ Կոնջոյանի չէ կարծեմ, վարորդն է, այո, Կոնջոյանի վարորդն է, որպես
շարքային հիացած քաղաքացի ես չգիտեմ ինչից եմ նախորդ ավտոբուսով բերում են եւ կազմակերպված այդպես ինչ որ ֆրազներ պարոն վարչապետ ձեզ ոնց ենք սիրում այսպես կազմակերպված լինելով իրենք հասկացել են որ առերեսվելով ժողովրդի հետ ինչի արժև են կանգնում վերջ էլ այդպիսի բան չպիտի լինի բոլորը պիտի ասես կազմակերպված գան եւ սցենարը մշակված է դե հիմա ինքը այդ որ առաջարկում է իր բոլորին դե մի հատ դուրս եկեք ժողովրդի մեջ դե մի հատ փորձիր առանց թիկնապա մի հատ ինչ որ պատահական տեղ գնա եւ ամենակարևորը ինքը սա պիտի այսպես բան տողերով անverջ գնա սա էլ հա ես պիտի խնդրեմ կներեք Տիկին Զորաբյան սա էլ տեսեք որ ինքը կայարանում կանգնած եւ որոշում են որ պիտի իբրև թե ցանկացած ավտոբուս նստեն եւ գնան եւ գիտեք որ ավտոբուսն է գալիս 47 համար Եռաբլուր գնացող ավտոբուսը Նիկոլ բոլոր ճանապարհները սիրելի հայրենակիցներ ես խնդրում եմ սա պատահական բան չէ Նիկոլի տանող բոլոր ճանապարհ այն ճանապարհը որ ինքը գնում է այն ճանապարհը որ մեզ բոլորից տարել է այն ճանապարհը որ փորձում է նորից տանել դա մահվան ճանապարհ է դա կոչվում է Եռաբլուր սա պատահական չի տեսնում եք սա նախախնամություններ ակնհայտ որ նախախնամությունը մի հատ սա տեսեք մի քանի վայրկյան է ուրա տանելու մեզ այո ուրա ավելի ուրախ ավտոբուսը մահվան ավտոբուսը Մահվան ավտոբուսը ժողովրդով ավելի ուրախ Չէ հետևից է տանթատի կրկնենք մահվան ավտոբուսը ուրա գնենք Վերջ հա ու իր падգամավորն է ասում խնդրեմ Տիկին Զորաբյան Նիկոլ մենք չենք թողնելու որ դու ուտես երկու զույգ եղբայրներին Դավիթին եւ Միքայելին հենց հիմա մեր եթերի ընթացքում րոպե սպասում ենք որ վճիռ կկայացվի խայտարակ մեղադրանք է առաջադրված Երևանի թիվ 29 ավագ դպրոցի զույգ երկու եղբայրներին Դավիթ եւ Միքայել Մինասյաններին ովքեր 3 Սուրբաննա եկեղեցում Ավակ դպրոցի երեխաները աղոթագիրքը ձեռքներին աղոթք էին անում եւ ներխուժում ա Նիկոլը թիկնապաները սկսում են աչ ու ձախ տարածք բացել Նիկոլի համար եւ տեղի ունենում են միջադեպը ինչ որ տեղի ունեցավ հիմա ուշադրություն ամենակարևորը սիրելի հայրենակիցներ երեխաներին եղբայրներին մեղադրանքը առաջադրվել արդեն քրեական օրենսգրքի 452 հոդվածով գիտեք որն է 452 հոդվածը ապշելույա պետական պաշտոնյայի ծառայողական քաղաքական գործունեությանը խանգարելը այսինքն իրանք ընդունում են որ ծաղկազարդի տոնին Նիկոլը մտել է եկեղեցի քաղաքական գործունեություն իրականացնելու դուք պատկերացնում եք սա ինչ խայտարակություն է այսինքն ոչ թե մտել է եկեղեցական տոնին այլ ինչպես իրայիսկ իրավապահ համակարգն է տղաներին առաջադրել մեղադրանք մտել է եկեղեցի Սուրբաննա պաշտոնեական ծառայողական գործունեություն քաղաքական գործունեություն իրականացնելու եւ այս խայտարակ հոդվածը որով մեղադրում են իդեպ գերազանցությամբ ավակ դպրոցում գերազանցությամբ սովորող երկու եղբայրներին Դավիթին եւ Միքայելին եղբայրներից այո եւ եղբայրներից մեկն էլ վերջերս ենթարկվել է ծանր վիրահատության այս հոդվածը որով մեղադրում են տղաներին ենթադրում է մինչեւ 5 տարի ազատազրկում ես կոչ եմ անում 29 ավակ դպրոցին ես կոչ եմ անում բոլոր Դավիթի եւ Միքայելի հասակակիցներին մենք չենք թողնելու Նիկոլ որ քո մսաղացը այս պայծառ տղաների ճակատագիրը կործանի 5000 երեխա քո մսաղացի մեջ այն ավտոբուսը Նիկոլ որ ասում է մեր ուրախ ավտոբուսը ուր է գնում ներսից ասեցին 47 համարը գնում է Եռաբլուր պատահական չէր Նիկոլ որ քեզ հանդիպեց Եռաբլուր դեպի մահ տանող ավտոբուսը որովհետև քանի
քո ռեժիմը կա, բոլոր ավտոբուսները Հայաստանի տանելու են դեպի Լիեռաբլուր, տանելու են դեպի մա։ Սա պատահական չէր, սա Աստծո նախախնամությունն էր, որ քեզ հանդիպեց ավտոբուս եւ որ դու ասում ես, «Էս ուրախ ավտոբուսը ուր ա գնում»։ Ներսից մեկը ասեց գնում է Եռաբլուր եւ քանի քո ռեժիմը կա Հայաստանի բոլոր ավտոբուսները տանելու են դեպի մահ, տանելու են դեպի Եռաբլուր։ Սիրելի հայրենակիցներ, ժամերի ընթացքում հրապարակվելու է, միայնակ չթողնել իր տեսակ երեք լացում էր ու անդադասում էր ծեծել եկես ինչ այո, միայնակ չթողնել մորը, սա կոչ այսօր բոլոր քաղաքական զույգ եղբայրներին, նաև բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերին, մի ամբողջ սերունդ այդ մահվան ավտոբուսով պարկած է Եռաբլուրում։ Թույլ չտանք, որ Դավիթին եւ Միքայելին ավագ դպրոցի թիվ 29 ավագ դպրոցի երկու հրաշք երիտասարդներին, ովքեր ընդամենը աղոթագիրքը իրենց ձեռքին աղոթք էին կարդում, եւ մենք տեսանք կադրերը, թե ինչպես են սադրում։ Գիտեք, աբսուրդ է, էլի, ես երեկվանից հետևում եմ սոցիալական ցանցերին, նայում եմ, ասենք, կրպակավաճառներ, ծաղկավաճառներ իրար գրում են, ասում են կես ժամից ելնելու է աստեղ խանութները փակեք գնացեք, լսի հո դու շարժ ես, հո դու շարժ ես, ինչ ես ուզում, ինչ մարդիկ փախնում են, Նիկոլ, դու ինչ ես ուզում ասես, ուզում ես ասես, որ դու անխուսափելի ես, հա, ուզում ես ասես, ուզում եք, չեք ուզում, սիրում եք, չեք սիրում, ես անխուսափելի եմ, մենք գիտենք քո ռեժիմի падոշության աստիճանը, ինչի է ստիպում, որ մարդիկ քեզ չարերեսվելու համար, այնպես չի չէ, որ բոլորը քեզ սիրում են, ոնց որ երեկվա տիկինը, ով ասում էր, արի աղջկաս հղիացրա, քեզ, հա, ասում է, ինչ խնդիր ունեք, ասում է, աղջկաս հղիության մոմենտով, տիկին ջան, աղջկատ հղիության մոմենտով, Նիկոլը ինչ պտի աներ են էլ փողոցում, ինչ պտի աներ, բոլորը չի չէ, որ քեզ մոտենում են, կամ ինչպես է մի տիկինը ասում է, տղաները իմ հետևից են վազում, ես էլ քո հետև, օքեյ, այդպիսի քաղաքացիներ էլ մենք ունենք, բայց մեզանից ոչ մեկը այդպիսի քաղաքացիներին չի վիրավորում, դա իր իրավունքն է, ուզենալու, որ դու փողոցում հղիացնես իր աղջկան, բայց կան նաև քաղաքացիներ եւ նրանց տեսակարար կշիռը հազարապատիկ ավելին է, քան փողոցում իր աղջկան հղիացնել խնդրող մադամից, ովքեր քեզ չեն ուզում տեսնել, ովքեր քո քաղաքական թիմի որևէ ներկայացուցիչ չեն ուզում տեսնել։ Հիմա ինչ բոլորս իրար SMS գրենք, ասենք ստեղ, այս փողոցում է, փախեք եկա, այսինքն ինչ ես ուզում դու ասես, այո, շարա, բայց հիմա այս տղաները, պայծառ տղաներ, որ հիմա պետք է ընդունվեին, բուհ պետք է սովորեին եւ վստահաբար, աղետ է, ինչ ես ուզում, ինչ ես ուզում դու մեզանից, սա աղետ է եւ նորից այո կոչ եմ անում, մենակ չթողել տղաներին, կոչ եմ անում քաղաքական ուժերին, ես գիտեմ, որ արդեն շատ լուրջ փաստաբաններ զբաղվում են Դավիթի եւ Միքայելի գործով եւ րոպե մենք սպասում ենք տեղեկատվության եւ դիմում եմ իրավապահ համակարգին, ես չգիտեմ, որ դատավորն է քննելու ավագ դպրոցի երեխաների զույգ եղբայրների գործը, չմտնեք կեղտոտ պատվերի տակ, չանեք, տղաները ընդհանրապես աղոթում էին եւ այս քաղաքական ուժի ղեկավարի թիկնապահներն էին, մենք տեսանք կադրերը, որ ուղակի սադրում էին չանեք, թողեք տղաները գնան, իրենց ավագ դպրոց, իրենց ուսումը շարունակեն, որովհետեւ եկեղեցում աղոթագրքով աղոթք անող երեխան է մեր ապագան, ոչ թե բենզին ծակված են պոռնիկի լակոտները, Նիկոլ, ովքեր 20 թվականի հոկտեմբերի 2-ին մագլցում էին իմ աշխատասենյակ ազգային ժողովում 3-րդ հարկում եւ բղավում էին, որ պատուհանը բաց, մենք քեզ պիտի մորթենք եւ ես թաքնվել եմ Արա Բաբլոյանի աշխատասենյակում, բայց այդ բենզին ծակված պոռնիկի լակոտները
Ինչի պատասխանատվության չենթարկվեցին, երբ որ առավոտյան ազգային ժողովի պաշարումը բացվեց եւ մենք Բաքվում տեսանք ներարկիչներ, հա, թմրանյութերով կամ բենզինով ներարկիչներ, Միքայելը, Դավիթը եւ ահա այդպիսի զավակներն են, որդիներն են մեր ապագան, ովքեր ասում էին ամեն կիրակի այդ եղբայրները իրար հետ գալիս են եկեղեցի, Սուրբ Աննա ենթադրվում ա որ տարածքում են ապրում եւ աղոթքագիրքը ձեռքներին աղոթք են անում, չես ուտելու Նիկոլ, Դավիթին ու Միքայելին չես ուտելու, թույլ չենք տալու։ Սա ուրեմն այս մասով եւ հիմա ուզում եմ Տիկին Թովմասյան զարհուրելի թվեր ներկայացնել, սա շոկ է, քանի որ 44-օրյա պատերազմից հետո ընդհանրապես այս ռեժիմի իշխանազավթումից հետո թմրամիջոցները, շահումով խաղերը, այդ գումարը, այդ խաղադրույքները, տոտոները, վիվարոները դարել են ազգային անվտանգության խնդիր, ես ներկայացնելու եմ ահավոր թվեր եւ այսպես 2018-ից 25 թվականին սրանց գալու օրվանից միջև այս տարվա կեսնա, նախորդ տարվա կեսնա դեռ ամփոփված շահումով խաղերի եւ խաղատների խաղադրույքների ծավալը հատել է 8 տրիլիոն ուշադիր 8 տրիլիոն դրամի սահմանը եւ այսպես 18 թվականին խաղադրույքա կատարվել 422.5 միլիարդ դրամ 19 թվականին 1.2 տրիլիոն դրամ 20 թվականին 2 տրիլիոն դրամի խաղադրույքա կատարվել 22 թվականին կրկնապատկվել է դարձել է 5.8 տրիլիոն դրամ 23 թվականին ուշադիր սիրելի հայրենակիցներ 6.4 տրիլիոն ուրեմն տրիլիոն դրամի մեր հայրենակիցները այդ վիվարոների, տոտոների, շահումով խաղերի վրա խաղադրույք են կատարել, բռնվեք 24 թիվը, 7.2 տրիլիոն դրամի խաղադրույք է կատարվել, առ այս պահը հաշված է 25 թվականի ընդամենը 6 ամիսը, 4.5 տրիլիոն դրամի խաղադրույք դուք հասկանում եք սա ինչա սա նշանակում է տանել եւ մի ամբողջ սերունդ սպանել սա սպիտակ ցեղասպանություն է նայեք ինքնասպանությունների վիճակագրությունը նայեք ինչի համար են ինքնասպան լինում երիտասարդների գերակշիռ մեծամասնությունը կամ ուրեմն նարկոտիկի փողի համար կամ նարկոտիկի վրա են նստած կամ ահա գերակշիռ մեծամասնությունը ահա այս խաղադրույքների վրա է նստած եւ չկարողանալով պարտքերը վճարել ինքնասպան ալինում որովհետեւ ինչի է այս իրավիճակը որովհետեւ այս իշխանությանը պետք է նարկոտիկի եւ խաղադրույքների վրա նստած սերունդ որովհետեւ այդպիսի սերունդին հեշտ է կառավարել նրանց պետք չեն 3 Սուրբ Աննա եկեղեցում աղոթագիրքը ձեռքին աղոթ կանող Դավիթի եւ Միքայելի նման երիտասարդներ ովքեր ընդամենը չէին ուզում որ Նիկոլի թեկնապահը իրանց բրթի ասի գնա այս կողմ Նիկոլը ստեղ պիտի կանգնի դեպ Նիկոլ նայում է նախորեին քո շատ լավ ընկեր Մակրոնը մտել էր մի եկեղեցի կաթոլիկ եկեղեցի եւ ես չտեսա որ թիկնապաները սենց բրթեն Մակրոնը մտավ, շատ հանգիստ, տեղ չկար կանգնելու եւ ինքը շարքի վերջում լուր կանգնեց եւ մեկ թիկնապահ Մակրոնի հետ չմտավ, վերջում կանգնել, չես գնում հրմշտում, քո իրավունքն է, ինչ ես անում, ինչ ես ուզում, ինչ ես բրթում, ինչ ես ուզում, ինչի եք անդադ սադրում։ Տիկին Թովմասյան, իդեպ ես դեռ մի քիչ կուսումնասիրեմ նորին վերջնական եզրակացությունը կանեմ, բայց ես արդեն իսկ դեռ քարոզարշավը չի սկսել իդեպ, ալո հանրային հեռուստաընկերություն մեր գումարներով աշխատող ուրեմն հաշվարկ կա ամեն օր կես ժամ դուք տրամադրում եք քաղաքական ուժերից մեկի քարոզարշավին ես ձեզ թույլ չեմ տալիս ինձնից հարկվող գումարով այս մեկ քաղաքական ուժի գովազդը անել եւ այո
կանգնեիր քո համար, ով ա տեսել, ինչ եք բրթում, ինչ եք հրում։ Ես այո, սիրելի հայրենակիցներ, ես դեռ վերջնական չեմ եկել այդ եզրակացության, բայց ես չեմ բացառում, որ այս քարոզարշավը, որ սկսել է այս քաղաքական ուժը, սադրանքներով, կալանավորումներով, նպատակը մեկն է, արդեն քարոզարշավի պիկի ժամանակ այնպիսի խայտարակ սադրանքներ անել, որ վերջում չգիտեմ, երկիրը կանգնեցնի քաղաքացիական բախումների առաջ եւ ընտրությունները հետաձգի, որովհետեւ իրանք տեսնում են, ինչ պրիոմանում են, ինչ տրյուկ անում են, չի ստացվում, իրանք վարկանիշը զարհուրելի ընկնում է եւ անգամ Նիկոլը խոստովանեց, որ Ռուբեն Ռուբինյանը ասեց, եկեք ավտոբուսում չպարենք, դա ժողովրդի դուրը չի գալիս, ժողովրդի դուրը ընդհանրապես ոչինչ չի գալիս, դուք չեք գալիս, այս ռեժիմը չի գալիս։ Սա այս մասով ուզում եմ անդրադառնալ նաև, որովհետև մենք տեսնում ենք, որ ովքեր այն գործիչները, այդ թվում ես, ովքեր շատ ակտիվ շփվում են եւ աշխատում են միջազգային կառույցների հետ, մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը շատ ակտիվորեն արևմտյան Ադրբեջանի թեզը դարձրել է հիմնական օրակարգի թեմա միջազգային կառույցներում եւ ուրեմն ինչ հայտարարեց Ալիևը, որը կարծում եմ այս ուրախ ավտոբուսների արանքում շատերիս աչքից վրիպել Ալիևը հայտարարեց այս տարածքում մեր տարածքում Հայաստան երբեք չի եղել այսօրվա Հայաստանը դա ադրբեջանական հողերեն հիմա երբ Ղարաբաղյան հակամարտությունը լուծվեց սա է մեր հիմնական օրակարգը արևմտյան Ադրբեջանն է մեր թիվ 1 խնդիրը մենք հիմա ժամանակ չպիտի կորցնենք պիտի ուրեմն մշակենք արևմտյան Ադրբեջան վերադարձի օրակարգ հիմա հարց ինչ ասում Ալիևը ասում է որ այն պահին երբ Նիկոլ Փաշինյանը Պրահայում Արցախը ճանաչեց Ադրբեջան, դրանից հետո Ալիևն է ասում, ասում է, մենք չենք ասում, դրանից հետո օրակարգային հարց մեզ համար դարձավ արևմտյան Ադրբեջանը եւ մենք այսօր մեր օրակարգում, քանի որ Արցախի հարցը լուծել ենք, աղդամցի Ալենն էլ այն օրը ասում են, չեք ասում Արցախ, դա Ղարաբաղ է եւ Ադրբեջանի տարածք է, մոռանում էր որ Պապիկյանի հետ գրկել էր Աղդամում նռները եւ ասում էր Աղդամը մեր հայրենիքն է եւ ահա Ալիևը ասում է մենք ամեն ինչ պիտի անենք շատ արագ քանի դեռ Հայաստանը այսքան թույլ է քանի դեռ Նիկոլն է իշխանության մշակելու արևմտյան Ադրբեջան վերադարձի ծրագիրը այն ովքեր ասում էին Արցախը տանք խաղաղ ապրենք Տավուշի գյուղերը տանք խաղաղ ապրենք Տիգրանաշեն Քյարքին տակ խաղաղ ապրենք խաղաղ չեք ապրելու որովհետև 300,000 ադրբեջանցի գալու է եւ ամեն օր ձեր երեխան երբ որ տնից դուրս գա դուք մտածելու եք ձեր երեխան հետ եկավ թե Նովրուզին ձեր աղջկան մորթելու են եւ մատաղ են անելու իրենց կրոնական ծեսերին չեք ապրելու խաղաղ քանի դեռ այս ռեժիմն է իշխանության Շնորհակալություն ես եմ շնորհակալ